Մշակութային կյանքն ինչպիսին է QR կոդերի որոշման ընդունումից հետո, Փաստինֆոն հետաքրքրվեց մշակութային օջախներ այցելելով եւ տեղում պարզելով։ Նրանցից մի քանիսը հրաժարվեցին զրուցել տեսախցիկի առաջ, բայց փոխանցեցին իրենց մտահոգությունը հանդիսատեսի հաճախելիության պակասի վերաբերյալ։ Հովհանես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնի տնօրեն Ռուբեն Բաբայանի հետ զրույցում պարզվեց, որ 3-ից 4 անգամ նվազել է հանդիսատեսի թատրոն հաճախելիությունը։ Տնօրենն ասաց, որ դեռ 2021-ի նոյեմբեր ամսին էր առողջապահության նախարար հայտարարությունը հայտարարել, որ 2022-ի հունվարի 1-ից է QR կոդը մտնելու շրջանառության մեջ։ Սակայն հետո հետաձգվեց, բայց փաստորեն հունվարին տիկնիկային թատրոնն ու բազմաթիվ այլ թատրոններ ստիպված եղան ամանորյա ներկայացումներից մի քանիսը հանել։ Թատրոնի տնօրենն ասաց, որ ամեն շաբաթ և կիրակի օրերին խաղում էին երկու ներկայացում մեծ դահլիճում, երկու ներկայացում փոքրում։ Իսկ հիմա խաղում են մեկ ներկայացում միայն մեծ դահլիճում, քանի որ հազիվ են կարողանում 100-ից 150 տոմս վաճառել։ Մոտավորապես 3-ից 4 անգամ պակասել է։ Եվ բոլոր դեպքերում մենք խաղում ենք ներկայացումները, այնպես ինչպես աշխատել ենք միջ, որտեղ երևի գիտեք, որ թատրոնները նախարարության հետ համաշնորհային ուրեմն պայմանագիր են կապում, որտեղ տրվող ուրեմն սուբսիդիայի դեմը ամեն մի թատրոն վերցնում է պարտավորություն, և այդ պայմանագրերը որևէ ձևով չեն խմբագրվում այս վիճակով, այնպես որ մենք ամենադեպս աշխատում ենք հնարավորինչափ հանդիսատես հրավիրել, բայց արձանագրում ենք, որ քանակը նվազել է։ Դուք գիտեք, որ թատրոնները դրանք դոտացիոն կազմակերպություններ չեն, մենք ունենք նաև արտաբյուջե, որը 99% կազմում է տոմսի վաճառքից, և այդ գումարն է, որ տալիս է թատրոնի հնարավորություն նոր բեմադրել, ելույթավճարներ տար դերասանների, պարգևատրումներ, կոմունալ ծախսեր, տնտեսական, բեմադրական ծախսեր, և երբ որ այդ գումարները պակասում են, նշանակում է, որ դա շատ օպիտ ձևով ազդում է թատրոնի վրա։ Հայարտ մշակութային կենտրոնից փոխանցեցին, որ այս տարվա մեջ դեռ մեկ անգամ են ցուցահանդես կազմակերպել, այն էլ բացումը եղել է QR կոդերի որոշումն ընդունելու նախորդ օրը։ Ակնհայտորեն առաջին շաբաթները ագին նվազել էր այցելուների հոսքը։ Փաստինֆոն եղավ նաև Եղիշե Չարենցի տուն-թանգարանում, Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում։ Չեմ կարծում, որ QR կոդերի ընդունումը ինչ-որ խոչընդոտ է հանդիսացել թանգարանների այցելության համար։ Այդ որոշումից հետո, հա, մենք խաղացել ենք մեկ ներկայացում, Public-ը ներկայացումը, որը մեծ հեղինակություն է վայելում, ասենք շատ սիրված է հանդիսատեսի կողմից։ Փետրվարի 3-ին ենք խաղացել, այդ օրը հանդիսատեսի խնդիր չենք ունեցել, ստուգվել են QR կոդերը, այնպես որ ամեն ինչ նորմալ է եղել, չգիտեմ ընթացքում հետագայում ինչպես կլինի, բայց որ մարդիկ կան, զանգ են տալիս և հարցնում են, ստուգվելու է, չի ստուգվելու, կամ ձեզ մոտ ինչպես է, նման բաներ էլ կան, որոնք մարդիկ կան, որ խմբով են ուզում գալ, կեսը ունեն, կեսը չունեն, մարդիկ կան, որ ասում են, մենք սկզբունքորեն դեմ ենք։ Հանրության մեջ էլ իրարամերժեն կարծիքները, մի մասը ողջունում է QR կոդի գաղափարը, մյուս մասը մտահոգություն է հայտնում։